Երկրի հարցն է եթերում, այսօր հյուրընկալենք Հայաստանի մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանին, շնորհակալ եմ, որ ընդունել եք մեր հրավերը։ Պարոն Թաթոյան, խոստովան եմ, երբեք չէի պատկերացնի, որ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի հետ զրույցը կսկսեմ այս հարցով, եւ ընդհանրապես, որ երբեք չէի պատկերացնի, որ այս հարցին կանդրադառնամ, բայց ելնում եմ այն կանխադրույթից, որ մարդու իրավունքների պաշտպանությունը չի կարող պայմանավորված լինել անձերով կամ թե ինչպիսի նա այդ մարդը, ինչ հեղինակություն։ Հարցս վերաբերելու է, այսպես ասած, մականունով ստիպված եմ ասել, որովհետև այլ պարագայում իր մասին քիչ բան կասվի, Ստրեչի ապերի Արամ Վարդանյանի հետ կատարվածին, երբ որ մենք տեսանք, որ արդյոք հարցադրումս հետևյալն է, արդյոք ծանր հանցագործության կասկածի կամ այլ ձևակերպումներով կարելի է դուր կոտրել, վախեցնել մանկահասակ երեխային եւ ընդ որում փաստաբանների դրա սանկցիա պահանջելու հիմնավորումներին ի պատասխանել, կարծես թե այդտեղ էլ խնդիր կա, ինչը տեսանք տեսագրության մեջ։ Ի դեպ, այս կապակցությամբ ձեզ ահազանգ եղել է։ Դուք ճիշտ եք ասում, որ չի կարող իրավունքների պաշտպանությունը սահմանափակվել կամ կաշկանդվածնել նպատակահարմարությամբ, կոնկրետ իրավիճակը հաշվի առնելով կամ մարդու անձը, հասարակական ընկալումները եւ այլն։ Կանոնը պետք է լինի միատեսակ բոլոր գործերի նկատմամբ։ Եթե առկա է անհրաժեշտություն, միջամտության, իրավունքների պաշտպանության խնդիր կա, պետք է յուրաքանչյուր դեպքում նույն մոտեցումը ցույց տալ։ Այս կոնկրետ գործի հետ կապված ահազանգի հատվածից սկսեմ, որ գիշերը, այդ դեպքի օրը, այսպես ասեմ, փաստաբանները մեզ ահազանգ ներկայացել էին, փաստաբաններից պարոն Երևանդ Վարոսյանը, կապված ոստիկանության մտքի հետ եւ այլն, մենք այնտեղ ոստիկանության մեր գործընկերների հետ ոստիկանության մեր գործընկերների հետ մեր աշխատակիցները նաեւ կապվել էին, հետագայում փաստաբանի հետ կապի մեջ էին եղել, դրանից հետո նաեւ մենք փաստաբանների հետ խոսել ենք եւ գիտեմ, որ փաստաբանները նախատեսում են գրավոր բողոք ներկայացնեն այսօր վաղը, այսպես, եւ բայց նաեւ մենք վարույթը նախաձեռնված է եւ փաստաբանների դիմումով պայմանավորված նաև գրություն պետք է հասցեագրենք ոստիկանությանը եւ այն հարցադրումները, որոնք տեսանյութից են հետևում, դուք էլ նշեցիք, պետք է մենք առաջադրենք դրանց ոստիկանությանը եւ դրա հիման վրա արդեն նոր գնահատականները տանք։ Փոքրիկ ճշտում արդյոք տեղին եք համարում, այսինքն արդյոք կարող է քրեական ենթամշակույթի դեմ պայքարի համատեքստում արդարացված լինեն այս գործողությունները եւ գուցե այդ պատճառով են իրավապաշտպանների մի զգալի մասը լռություն պահպանում այս դեպքում։ Գիտեք, քրեական ենթամշակույթը անընդունելի բնականաբար երևույթ է մարդու իրավունքների համակարգի տեսանկյունից եւ այլն, եւ ես ինքս հրապարակել եմ հայեցակարգ քրեական ենթամշակույթի դեմ պայքարի, բայց քրեական ենթամշակույթի դեմ պայքարը չի կարող արդարացնել որևէ արդեն օրենքը խախտող իր հերթին առանձին գործողություններով։ Մենք որքան էլ պայքար մղենք քրեական ենթամշակույթի դեմ, յուրաքանչյուր գործողություն պետք է լինի իրավունքի սահմաններում։ Մենք չենք կարող ասել, որևէ մարդ, օրինակ, պատկանում է ինչ-որ քրեական ենթամշակույթի խմբի եւ դա օգտագործելով ենթադրենք այդ, մենք տեսանյութում տեսնում ենք զենքի գործադրման հարցը հրազենի, բայց երեխայի նաեւ առկայությունը եւ այլն, այդ հանգամանքները նաեւ բոլորը պետք է պարզվեն։ Գիտեք, ես այստեղ չեմ ուզում ընդհանրացված գնահատական տալ քրեական, առհասարակ քրեական ենթամշակույթի հետ կապված հարցերին եւ այլն, պարզապես ուզում եմ ասեմ, որ ցանկացած իրավիճակում քրեական ենթամշակույթ է, ենթամշակույթ չէ, մենք պետք է առաջնորդվենք խիստ սկզբունքներով եւ կոնկրետ դեպքում գործողություններ իրականացնելու համար տուն մտնել, առավելևս եթե այն ժամերի է, որ օրինակ կարող են մարդիկ քնած լինել, երեխաներ կարող լինել, դրանք պետք է նաեւ կանխատեսվեն իրավապահ մարմինների կողմից հնարավորինս։ Հիմա թե կոնկրետ իրավիճակում ինչպես է եղել, մենք արդեն կոնկրետ քննության ընթացքում պետք է պարզենք։ Շատ լավ, իրավապաշտպանների երկակի ստանդարտների եւ գուցան հասկանալի լռության խնդիրը նաեւ առաջադրվեց վերջերս, երբ որ պարզ դարձավ, որ հայկական բանակի փոխգնդապետ Արամ Մխիթարյանին դաժանորեն ծեծի մեղադրելով, որ եթե հիմա գիտեք, հիմա էլ է կոմայի մեջ,
մեղադրվող անձը գրավի դիմաց ազատ է արձակվել եւ եղան հարցադրումներ, եկեք անուննով ասեմ, հա, մեկ Հայաստան կուսակցության հիմնադիր իրավաբան Արթուր Ղազինյանը նշել էր, որ Արամ Խիթարյանի մասին գրելիս ամեն անգամ հիշում եմ Պահե Ավետյանի ողբերգական դեպքը, երբ այսօրվա իշխանությունների կարկառուն ներկայացուցիչները բոցաշունչ ելույթներ են ունենում, հիմա նրա հայրը բողոքի ակցիա է անում, Արամ Խիթարյանի հայրը հոսպիտալի դիմաց, սակայն իրենց Պահե Ավետյանի առիթով պատարատող պետական չինովնիկ դարձած քաղաքտիվիստները չկան, կորել են, հավես չկա, որքան կեղծ է ամեն ինչ։ Կտեսնում եք զուգահեռ դիարիտ այս երկու դեպքերի միջև եւ ձեզ համար իրոք բացատրությունն ունի, թե ինչու է այս դեպքում կոնկրետ այս փոքր լրություն։ Իհարկե Արամ Խիթարյանի հետ կատարվածը ցավալի է եւ անընդունելի երևույթ է։ Այդ գործի հետ կապված ընդհանում է քննություն եւ մարդու իրավունքների պաշտպանի կարգավիճակի ելնելով ես ընդհանրապես կարող եմ ասել, որ մենք հետևում ենք գործին, բայց թե ազատ արձակելը այդ հանցանքի կատարման մեջ մեղադրվող մարդուն կամ քննության արդյունավետության հետ կապված հարցերը, դա կոնկրետ ազատ արձակելը դատարանի որոշումն է եղել, իսկ մենք դատարանի դատական ակտին գնահատական չեն կարող տալ կամ բողոքարկել, քննության հետ կապված հարցերին էլ մարդու իրավունքների պաշտպանը ընդհանցիկ վարույթով, առավելևս այդ դատարանին է վերաբերում, գնահատականներ չի կարողանում տալ։ Պարզապես ասեմ, որ ես հետևում եմ մանրամասն բոլոր արձագանքներին, տեղեկ եմ մարդկային առումով եւ հասկանում եմ այն էմոցիոնալ էմոցիաները, որ կան, եւ բնականաբար ցավալի է, որովհետեւ խոսքը գնում է հայ մարդու մասին, զինվորականի մասին, եւ պետք է յուրաքանչյուրս այս դեպքում իհարկե լինենք խիստ համապատասխան լինեն օրենքին, բոլոր գործընթացները, եւ անհրաժեշտ դեպքերում նաեւ այ օրենքի ողջ խստությամբ։ Կոնկրետ իրավիճակի հետ կապված, իհարկե, դարձյալ ասեմ, դատական ակտի մասին է խոսքը, դրան որ մենք աշխատվածություն ունենք։ Պարոն Թաթոյան, հիմա մի երևույթի մասին խոսենք։ Իհարկե մենք զրույցի հետագա հատվածում էլի առանձին դեպքերի մասին կանդրադառնանք, որոնք առավել քաղաքական կամ հասարակական հնչեղություն են ստացել վերջին օրերին, բայց հիմա առավել կարևորում եմ խոսել մի երևույթի մասին, որի հետ կապված դուք աշխատվածություն չեք ունեցել խոսելու, նույնիսկ այն ժամանակ, երբ որ այդ մասին ոչ ոք չէր խոսում։ Խոսքը մասնավորապես սոցիալական ցանցերում ատելության խոսքի հետ կապված է, չգիտեմ, որ ձեր հիմա թերևս արդեն երկու կողմից, հա, բայց այնուամենայնիվ, եթե ձեր դիտարկումները ինչ են ցույց տալիս, ո՞ւմն է պատասխանատվությունը ավելի շատ, որքանով են քաղաքական գործիչները ներգրավված այս անհանդուրժողականության եւ ապելության խոսքի մրցաշարում, եթե կարող եք։ Շնորհակալ եմ այս կարևոր հարցադրման համար, դա իրականում արդիական հարց է եւ սոցիալական ցանցերում անհանդուրժողականության վիրավորանքը, ապելությունը, ատելության պարունակող խոսքը, արժանապատվության նվաստացումը բավականին ցավոք սրտի բարձր մակարդակի վրա է։ Եվ գիտեք, տպավորությունը, որ կարծեք թե մարդիկ առողջ քննարկումները նախքան թե առհասարակ հնարավոր է, որ ականատեսը չլինես, այլ յուրաքանչյուր քննարկում կամ եթե նույնիսկ ընդհանրացված չասենք, բայց շատ են դեպքերը, երբ բացակայում են պարզապես առողջ քննարկումները, եւ տպավորությունը կարծեք թե մարդիկ բաժանվել են խմբերի եւ մրցակցում են իրար հետ, ով ում ավելի շատ կհայոյի, կվիրավորի, իսկ դա խնդրահարույց է, այսպես ասեմ, քանի որ նախ այսօր շատ շատ է մեր քաղաքացիների ընդգրկվածությունը սոցիալական ցանցերում, մարդկանց քանակը շատ մեծ է, հիմա կեղծ օգտահաշիվները կամ ֆեյքերը, այսպես ասած, դրանք նույնպես բավականին շատ են, և ոչ միայն կոնկրետ խոսքը գրում է օկտատերերի մասին կամ մեկ հաշվի մասին, անհատական հաշիվների մասին, այլ նաև խմբերի մասին, սա նույնպես խնդրահարույց է, և կարելի է ապացուցված պատել, որ խմբերով տենց կեղծ օկտատեր, գիտեք, այսպես ասեմ, կան խմբեր, որտեղ հատկապես շատ են այդ կեղծ օկտահաշիվներով քննարկումները ատելության տարածումը, դա պրոբլեմ է, և կեղծ այդ օկտահաշիվներով ատելության տարածումը, վիրավորանքը հատկապես ագրեսիվությունը հենց այդ խմբերից է գալիս, այո, եւ ես դրա համար մեր քաղաքացիներին քանիսս հրապարակային կոչ եմ արել, խնդրում եմ հիմա էլ այս եթերից օգտագործելով առիթ ուզում եմ դիմել, որ չներքաշվեն որևէ պարագայում նման քննարկումների մեջ, որովհետեւ դա իհարկե գիտեք, այդ կեղծ օկտահաշիվներով առհասարակ սոցիալական ցանցերում վիրավորանք, ատելություն եւ այլն, դա համաեվրոպական, նույնիսկ համաշխարհային արդեն դարձել է մարտահրավեր խոսքի ազատությանը, սա
շատ երկրներ են արդեն ընդունում եւ շատ երկրներ մտածում ինչպես պայքարել այս երևույթի դեմ։ Եվ իհարկե կան պատասխանատու նաեւ այսպես մարդիկ, ովքեր ունեն կարող են ունենալ ազդեցություն դրա կանխարգելման գործում։ Դուք խոսեցիք քաղաքական գործիչների մասին, հանրային գործիչների մասին։ Գիտեք, եթե խոսքը գնում է քաղաքական գործիչների մասին, ես ասեմ, որ ինքս ես հասկանում եմ քաղաքական գործչի գործառույթը, նպատակը, նրանք ունեն իրենց դերից բխող նպատակներ, օպոնենտին պատասխանելու, դիմախոսին կամ ինչ-որ մի ուղերձ հասցնելու քաղաքացուն, և այդ առումով օգտագործում են բոլոր հնարավորությունները, բայց այդքանով հանդերձ, գիտեք, մենք պետք է նկատի ունենանք, առանց այն էլ այսօր էմոցիոնալ ֆոնը շատ բարձր է, նաև կա այդ պարակտվածության որոշակի էլեմենտներ, պարակտվածություն կա սոցիալական ցանցերում, և իրար մեղադրել, անընդհատ իրար մեջ ինչ-որ դավաճան տեսնել, այդ անգամ խմբերի բաժանելը և այլն, սա պետք է հաշվի առնել, որովհետև գիտեք, այս մեր կյանքը, այս գործընթացները, դրանք ոչ են սահմանափակվում այս հանրաքվեի գործընթացով, չէ՞, մեր կյանքը դրանից հետո էլ է շարունակվելու, և մենք չպետք է այնպես անենք, որ պարակտվածությունը էլ ավելի խորանա, անհանդուրժողականությունը խորանա, և իրար մեջ մարդիկ իրար հետ խոսելուց փորձեն իրար հետ ինչ-որ մեղադրանքներով կամ իրար մեջ այսպես բացասական երևույթներ անպայման փորձել են գտնել։ Ես չգիտեմ, արդյոք դուք լսել եք այն ելույթները, որոնք այսօր Սյունիքի մարզում հնչեցնում էր վարչապետ Նիկոլ Փաշինյանը, երբ որ բացատրելով իր ռիսկ ձևակերպմամբ որոշ առումով ագրեսիվ տոնը, բացատրում էր, որ Հրանտ Մաթևոսյանից մեջբերում արեց, որ այսպիսով ինքը խեղճության դեմ է պայքարում, որ դա նորմալ է, որ ավելի փաստորեն աննորմալ է, և որի հետ ինքը չի հաշտվելու խեղճությունը, իսկ այս ամեն ինչ, այս ագրեսիվությունը նորմալ է։ Չգիտեմ, ինչպես եք դրան վերաբերվում։ Ես ուզում եմ առհասարակ կարևոր է կանոնը ընդգծել, որ անկախ նրանից ով է, ում մասին է խոսքը, քաղաքական ինչ գործի մասին է խոսքը, առավել եւս եթե խոսքը գնում է հանրային պաշտոն զբաղեցնող մարդու կողմից, այսինքն ով արդեն հանրային պաշտոն ունի, այս դեպքում պատասխանատվությունը էլ ավելի մեծ է, եւ որքան բարձր է պաշտոնը, որքան բարձր է ազդեցության իրավասության առումով ազդեցությունը եւ այլն, այնքան ավելի մեծ է պատասխանատվությունը, եւ այս առումով շատ կարեւոր է, որպեսզի մենք յուրաքանչյուր դեպքում դա նկատի ունենալով շփվենք մեր հանրության հետ։ Ես որպես մարդու իրավունքների պաշտպան եմ հիմա խոսում, որովհետեւ այդ կանոններին չհետևելը ազդում է նաև մարդու իրավունքների համակարգի վրա։ Կուզենայի, որ ճշտեիք, որ բացի սեփական խոսքով այդ օրինակը ցույց տալով, երևի դա նկատի ունեք, էլի, էլ ինչ կարող է անել այդպիսի բարձր պետական պաշտոն զբաղեցնող, որ ի վերջո չի կարող նա սոցիալական ցանցերում գրաքննություն հաստատել կամ ինչ-որ։ Դե չէ, գիտեք, օրինակ ասենք, խոսքը չի գնում, բնավ չի գնում գրաքննության մասին, որովհետև սոցիալական ցանցերը, դրանք խոսքի ազատության կարևորագույն բաղադրիչ են, և մարդ խոսքի ազատությունը իրացնելու մարդու կարևորագույն հնարավորություններից մեկն է, չէ՞, ժամանակակից աշխարհում, երբ մարդը ուզում է իր կարծիքը հայտնել, դիրքորոշում է, և այլն, սոցիալական ցանցերը շատ լայնորեն օգտագործում են, և դա նորմալ է, ավելին կեղծ օգտահաշիվ ունենալն էլ է համարվում մարդու իրավունքը, նույնիսկ այդպիսի միջազգային հատուկ զեկույց կա, այո, որ անանուն հաշիվ բացելը պետք է ամրագրվի պետությունների կողմից որպես նոր սերնդի իրավունք, բայց չի նշանակում, որ պետք է ատելություն տարածվի։ Հիմա արդեն, եթե գրում ենք, խոսքը գնում է հանրային պաշտոն զբաղեցնող անձանց կողմի մասին, հանրային գործիչների մասին, ովքեր ունեն այդ հնարավորությունը ազդելու, խոսքը գնում է ուղերձների մասին, որ նրանք իրենց ուղերձներով, կոչերով, իրենց պահվածքով, իրենց խոսքով, ընտրված բառերով այնպիսի կարողանան ուղերձներ հասցնել, որ այդ հանդուրժողականության մակարդակը ապահովի, կամ գոնե մենք իջեցնենք, որովհետև նորից ասում եմ, այս հանրաքվեի գործընթացը այսօր կարևորագույն մեր երկրի համար պրոցես է, այն առումով, որ հասարակական քաղաքական ամբողջ դաշտը ամեն դեպքում լցված է այս պրոցեսով, և մանավանդ ընդանում է լայնածավալ քարոզչական պրոցես, և ողջ երկիրը, ուզեք թե չուզեք, ընդգրկված է այս պրոցեսում։ Հետևաբար շատ կարևոր է այդ էմոցիոնալ, նույնիսկ արձագանքների ժամանակ նկատի ունենալ այդ նրբությունները, որովհետև դրանք էլի եմ ասում, ունենում են ազդեցություն, և մենք հանկարծ այնպես չպետք է անենք, որ այդ հանրաքվեի գործընթացի ավարտից հետո սա ունենա հետևանքներ։
այլ ընդամենը ավարտվի process-ը եւ մենք շարունակենք մեր երկրի զարգացման, լծվենք մեր երկրի, շարունակենք լծվել մեր երկրի զարգացման։ Մի ճշտում եմ այս թեմայով, անցած շաբաթ, երբ որ դուք Եվրոպայի խորհրդում հանդիպումներ եք ունենում, ուշադրություն գրավեց, որ բոլոր պաշտոնական գրեթե, բոլոր գրեթե հաղորդագրություններում, ասենք մարդու իրավունքների պաշտպան, Եվրոպայի խորհրդի մարդու իրավունքների հանձնակատար Դունյա Միատովիչի հետ հանդիպման ժամանակ կամ Եվրոպայի խորհրդի գլխավոր քարտուղարի հետ հանդիպման ժամանակ որպես ձեր քննարկված հարցերից մեկը պարտադիր նշվում էր հետևյալը, որ Հայաստանում սոցիալական մեդիայում վիրավորող եւ արժանապատվությունը նվաստացնող խոսքին վերաբերող հարցեր են քննարկվել եւ չգիտեմ, ինչ լուծումներ իրենք ունեն, քանի որ իրոք սա ոչ միայն Հայաստանի խնդիր է, այլ համաշխարհային։ Այդ հարցերը քննարկել ենք, որովհետեւ այո, եւ գլխավոր քարտուղարի հետ հանդիպմանը, եւ մարդու իրավունքների հանձնակատարի հետ հանդիպմանը, այլ պաշտոնական անձանց հետ եմ ես շատ հանդիպել, նույնպես դրանք առաջնային քննարկման առարկա են, որովհետև նախ սա այո համաեվրոպական խնդիր է դարձել, մարտահրավեր ես կարող եմ ասել խոսքի ազատությանը եւ շատերն են անհանգստացած սրանով, ընդ որում խոսքը վերաբերում ոչ թե քաղաքական դիսկուրսի ընթացքում այդ վիրավորանքին, այլ ցանկացած իրավիճակում, չգիտեմ, հաշմանդամության հիմքով, ինչ որ կրոնական խմբի պատկանելու հիմքով եւ այլն։ Եվ մենք յուրաքանչյուր անգամ քննարկումների ժամանակ անընդհատ ընդգծում ենք, անընդհատ կարևորում ենք նախ հանրային գործիչների, պաշտոն զբաղեցնող անձանց, հանրային ազդեցություն ունեցող մարդկանց խոսքը, ուղերձը, որպեսզի անպայման համապատասխանի այս սկզբունքներին, մեկ, երկրորդը, որ քննարկել ենք մի քանի հարց, որը վերաբերում է նաև Հայաստանի քրեական օրենսդրության մեջ առաջարկվող փոփոխություններին եւ այդ փոփոխությունները ընդունելուց հետո գործադրման պրակտիկային մեխանիզմին, այստեղ շատ կարևոր նրբություն կա։ Սա համարվում է, գիտեք, շատ նուրբ է տարանջատումը, խոսքի ազատությունը որտեղ է ավարտվում, որտեղ է սկսվում ատելության խոսքը, այսպես կոչված hate speech-ը, որովհետև մենք պետք է մի բան նկատի ունենանք, խոսքի ազատության երաշխիքներով ատելությունը, վիրավորանքը չեն պաշտպանվում, հետևաբար սրանք երաշխիք այլևս դուրս են այս շրջանակից, եւ հետևաբար այստեղ կարևոր հարց է առաջանում, թե պետություններին հանկարծ թույլ չտալ, որ գայթակղվեն նրանք։ Իսկ այն նախաձեռնությունը այս կապակցությամբ, որ բռնության կոչերի հետ կապված քրեականացնելու, որ հիմա ազգային ժողովում շրջանառում է, դուք ինչպես եք գնահատում։ Խոսքը վերաբերում է քրեական օրենսդրության մեջ առաջարկվող փոփոխություններին, այսինքն քրեական պատասխանատվություն նախատեսելուն, եւ հատկապես այնտեղ խոսքը գնում է բռնության կոչերը, օրինակ, հրապարակայինորեն արդարացնելը կամ բռնության սպառնալիքը առհասարակ, այդ երևույթները ընդհանուր առմամբ ես նորից նշեցի, որ չեն պաշտպանվում խոսքի ազատության երաշխիքներով, եւ մեր եզրակացությունը այդ նախագծին եղել է դրական։ Բայց խոսքը այստեղ մեկ այլ կարևոր կոմպոնենտ կա՝ երաշխավորել հստակ պրակտիկան այնպես, ընդունելուց հետո, որպեսզի մենք չունենանք դրա սխալ կիրառություն, որտեղ դարձյալ նշում եմ, եթե հանկարծ պրակտիկան գնաց, այո, եւ շատ կարեւոր է, որպեսզի սրան հիման վրա անպայման համապատասխան դասընթացներ, համապատասխան վերապատրաստումներ անցկացվեն արդարադատության ակադեմիայում, ոստիկանության ակադեմիա, կրթահամալիրում եւ այլն, որպեսզի մենք մեր իրավապահ մարմինները եւ դատական մարմինները կարողանան ճիշտ կիրառություն ապահովել։ Մենք ինքներս ներգրաված ենք լինելու եւ հնարավորինս աշխատելու ենք, հիմա մենք շատ աշխատում ենք նաեւ մեր լրագրող գործընկերների հետ։ Այս պրոցեսում շատ կարեւոր է լրագրողների դերը։ Սկսած վերնագիր ձևակերպելուց, որովհետև մեր հանրությունը ընդ որում ամբողջ վերնագիր են կարդում միայն, հիմա կարող է թվալ դա մեր հասարակության խնդիրն է, բայց ես ասեմ ձեզ, որ ամբողջ Եվրոպայում էլ այդպես, վերնագիր կարդալը, այսպես, միայն կարդում են վերնագիրը, եւ դրա հիման վրա լրագրողի նույնացնել հարցազրույց տվողի հետ, այդ ատելության խոսքը տարածել նաեւ լրագրողի նկատմամբ վիրավորանքը, որովհետեւ սա նաեւ այս պայմաններում լրագրողն էլ է դժվար աշխատում, որովհետեւ գիտեք, ատելությունը այնքան, այդ վիրավորանքը այնքան վատ բան է, որ դա նաեւ ճնշում է պետական ինստիտուտների, օրինակ մենք ինքներս մեր ա կարգավիճակը երբ ստացանք, կարևորագույն այդ արժանիքներից մեկն էր ընդգծվել, որ զգայուն հարցերի վերաբերյալ, չնայած հնարավոր թիրախավորմանը, մենք հրապարակային դիրքորոշում ենք արտահայտում, բայց սա նաև համարվում է ամբողջ աշխարհում պրոբլեմ, որովհետև դա ճնշում է պետական ինստիտուտներին։ Հիմա պատկերացեք, որևէ պետական ինստիտուտ հանրային արձագանքը գնում է ա ուղղությամբ, եւ ինքը փորձի հանկարծ հակառակ կողմից գա, ընկնելու է այդ ատելության տակ եւ չի խոսում։ Ահա հիմա ես կփորձեմ ձեզ հակառակ ուղղությանը դեպի բղել, տեսնեմ կստացվի թե չէ։ Ուշադրություն եմ ուզում հրավիրել մի դեպքի վրա, որի կապակցությամբ էլի
ատելության խոսքի հեղեղ հետևեց, թեև ինքը երկրի ղեկավարը բավական նորմալ էր արձագանքել, երբ որ մետրոյում քարոզարշավի ընթացքում մի աղջիկ պատռեց բուկլետը եւ գրքույկը եւ շփրտեց վարչապետի ուղությամբ, բայց թերևս հետևել եք, թե ինչ կատարվեց դրանից հետո սոցիալական ցանցերում, հայհոյանքների, ինչ սարսափելի հեղեղ ու չգիտեմ, նախ ինչպես եք վերաբերվում կատարվածին։ Նախ, քանի որ դուք ձեր խոսքում նշեցիք վարչապետի արձագանքը, ես կարծում եմ ժամանակին էր ու տեղին էր եւ պետք էր այդպիսի արձագանք, դա կարեւոր էր, բայց շատ մտահոգիչ էր եւ այդ խորքային խնդրը ցույց տվեց աղջկա նկատմամբ վերաբերմունքը։ Ես որպես քաղաքացի ունեմ իհարկե ին վերաբերմունքը այդ երևույթի նկատմամբ, պետք է դա անել թե ոչ, այդպեսի վերաբերմ, այդպես արձագանք, բայց կարճ հիշեցում ավելի շատ հեռուստադիտողների համար, որ սա մեղմ ասած նոր գործելակերպ չի, ողջ աշխարհում էլ ընդունված, հիշենք ձվեր նետելը, տորտ նետելը, կոշիկ նետելը հանրահայտ, երբ որ Միացյալ Նահանգների նախագահի վրա, եւ ի դեպ անգամ Հայաստանում էլ բոլորը հիշեցրեցին, թե ինչպես էին Օսիպյանի գլխարկի մեջ թքում ու վերադարձնում իրան, թե ինչպես էր ինքը Նիկոլ Փաշինյանը բուկլետները պատռում եւ նետում եւ այլն։ Սա ժողովի նման երևույթներ, իհարկե չպետք է հասնի դա, ասենք, այնպիսի երևույթների, որ հանգործ կարող է պատասխանատվություն առաջացնի, բայց առհասարակ դժգոհություն արտահայտ դելա տարբեր ձևերով դա նաև ժողովրդավարության կայացման պրոցեսում հանդիպող երևույթ է, բայց այստեղ ուրիշ էր խնդիրը, որ շատ պրոբլեմային այդ խորքային խնդիրները ցույց տվեց, որը մենք եթե պատշաճ միջոցներ չձեռնարկենք հրատապ կարգով այդ ամենի դեմ պայքարելու, կանխարգելելու համար, դա կարող ավելի վատ տեղ տանել։ Այն արձագանքը, որ այդ թիրախավորումը, այն ատելությունը, որ աղջկա նկատմամբ կար, սկսած անձնական կյանքի հանգամանքներ հրապարակելու, սոցիալական ցանցի էջերը տարածելու ձևան, այդը խնդիր է, որովհետև մենք պետք է լինենք, գիտեք, այդ ինստիտուցիոնալ մոտեցումը, այս թվում է, թե այստեղ բարդ է, բայց մենք պետք է հարգենք իրար նաև այդ կարծիքի հարցում եւ հանդուրժողականությունը նաև այստեղ պետք է դրսեւորվի։ Կարևոր է նաև նկատի ունենալ, որ նման իրավիճակներում, օրինակ երբ նման արձագանք է լինում, նույնպես ըմբռնումով մոտենալ, նկատի ունեմ անձնական կյանք չներխուժելու, շատ կարևոր է անձնական կյանքի պաշտպանությունը այս բոլոր հարցերում։ Պանթատյան, իսկ պատկերավոր ասած հոգեկան բռնությունը, հա, երբ որ փորձում են մարդուն բարոյապես ոչնչացնել, նվաստացնել, չգիտեմ էլի, համարժեք չի արդյոք նրա նկատմամբ ֆիզիկական բռնությանը, եթե իրան ուղղակի, չգիտեմ ինչպես ասում է, բաներում քաշտային մի տեղ ծեծեին եւ այլն, թե այնուամենայնիվ նախ ես մի լրացում եմ անեմ, ինչու է սոցիալական ցանցերում այդքան ատելության խոսքի վիրավորանքի առհասարակ երևույթի արկայությունը անթույլատրելի, որովհետեւ պրակտիկան ցույց է տալի համաշխարհային, որ դա ունի հակվածություն տեղափոխվելու իրական կյանք և ագրեսիվության ցավալը, ճիշտ է, սոցիալական ցանցում որպես կանոն շատ ավելի մեծ է, անհամեմատելի, քան իրական կյանքում, բայց միևնույն է, դա ունի միտումները կարող է տանել, որ դա տեղափոխվի իրական կյանք, և մենք հիմա թեև կարծեք թե երկու իրականություն ունենք, վիրտուալ իրականություն, որտեղ այդ ագրեսիվությունը կա եւ այլն, եւ ունենք իրական կյանք, բայց դա կարող է նաեւ տեղափոխվել, հետեւաբար նույնպես այստեղ կարեւոր է կանխարգելել։ Եվ արդեն այսօր ահազանգ եղավ, չէ՞, որ հեղափոխության պաշտպաններ կոչվող ինչ-որ խմբավորումը փորձ է անում մարդուն, այսպես ասած, պարզաբանումներ, հա, մեղմ ասած, հա, տալ իր արտահայտած ինչ-որ տեսակետի։ Գիտեք, նա բռնությունը առհասարակ, դուք ուղղակի այդ հոգեբանական եւ ֆիզիկական բռնության հարցը հարցադրումը արեցիք, դուք չես կարող բռնությանը պատասխանել բռնությամբ, դա միջազգային պրակտիկա է, չի բխում, դա առհասարակ ընդունելի երևույթ չէ։ Պետությունը ունի հստակ իրավական գործիքներ արձագանքելու այս կամ այն խնդրին, բայց դրա համար կան պետական ինստիտուտներ, կա ոստիկանություն, կա դատախազություն, մարդու իրավունքների պաշտպանի հաստատություն, դատարաններ, ովքեր պատրաստ են արձագանքել յուրաքանչյուր երևույթի եւ ունեն այդ պարտավորությունը։ Դրա համար մեր քաղաքացիները, ես ուզում եմ նաեւ տեղեկացնել, որ ցանկացած ապօրինի արձագանքի դեպքում, բռնության դեպքում պետք է նկատի ունենք, որ կա պետական մարմին, եւ այո, եթե մենք տեսնում ենք խնդիր, մեր կարծիքով ապօրինություն է, անգամ սկսած մեքենայից ծխախոտի գլանակը նետելուց ավարտած, եթե տենում ենք, օրինակ փողոցում մեկը մեկի նկատմամբ բռնություն է գործադրում կամ այլ ապօրինի արարք է տեղ ունենում,
կարևոր է, որպեսզի մենք պետական մարմինների արձագանք հստակունենք եւ քաղաքացիներն ունենպես վստահություն ունենան ու ապավինեն պետությանը եւ պետությունն էլ պետք է շատ արագ արձագանքի, եթե կա այդ միջամտության անհրաժեշտություն։ Պետական մարմինների արձագանքի դրական թերևս օրինակ կարող ենք անել են, ինչ որ կատարվեց ի վերջո, հա, դրական օրինակ Գուրթանգյուղում վարչապետից հանդիմանություն ստացած 34-ամյա Մեխակ Առաքելյանի դեպքը, երբ իր բազմահազարանոց լսարանի առաջ վարչապետը նախ իրեն պահարակեց, ամոթանք տվեց եւ այլն, իսկ հետո երբ որ պարզ դարձավ, թե ինչ խրճիթի եւ ինչ պայմաններում է ապրում այդ մարդը եւ առողջական ինչ վիճակում է, վարչապետը նրանից ներողություն խնդրեց։ Ինչպես է սա գնալու։ Ես արձագանքը լսել եմ, կարևոր է այդ խոսքերը, ներողություն խնդրելը, այսպես դա իսկապես կարևոր է, անհրաժեշտ է եւ հանրային քննարկումների համար եւ հենց երիտասարդի նկատմամբ վերաբերմունքի արժանապատվությունը հարգելու տեսանկյունից։ Եվ մենք տեսանք, որ ինքն էլ իրեն որքան արժանապատիվ պահեց եւ ասեց ցանկացած իրավիճակում էլ իր դիրքորոշումը չի փոխի եւ չնայած դրան։ Այստեղ նույնպես գիտեք այդ էմոցիոնալ, գեր էմոցիոնալ ֆոնը նույնպես զգացնել տվեց, որովհետեւ առաջին դեպքում մենք տեսանք, որ որքան էլ դարձյալ ծայրահեղ էր արձագանքը գնում եւ նորից երկրորդ դեպքում, երբ հայտարարվեց, որ աջակցությանը հարց կա, ներողություն եւ այլն, հիմա էլ այո, մի անգամից մեկ այլ ուղղությամբ դարձալ գեր, այսպես էմոցիոնալ, նույնիսկ մի անգամից պատտվեց ամբողջությամբ մեկ այլ կողմ։ Ես ասում եմ, սա ոչ թե այս դեպքի հետ կապված, այո, ճիշտ կարծում եմ պետք էր process-ը տանել ճիշտ ուղղությամբ, բայց դուք պատկերացեք, մենք նմանատիպ որքան դեպքեր ենք ունենում եւ սա ցույց է տալիս նաեւ այդ որոշակի, այդ որոշակի չէ, այս բևեռացումը այս ուղղությամբ, որ կարող է մի երևույթի մի ժամվա մեջ մի հատ գեր արձագանք գնա եւ հանկարծ մի 15 րոպե հետո կամ 1 ժամ հետո մի անգամից փոխվի արձագանքը, այսինքն այդ կայունությունը էմոցիոնալ շատ կարեւոր է, մենք ապահովենք, իսկ դա այդ առանց այդ էլ մի փոքր այդ լարվածությունը որ կա, մենք դա էլ նորից էլ գալու ենք հանգենք այս հանդուրժողականության, իրար հարգելու, իրար կարծիքները հանդուրժելու գաղափարին։ Եվ մեր զրույցում մի հարց ընդհանրապես Գյումրիում կատարված դեպքերի հետ կապված, ընտանեկան բռնության դեպքերին դուք առավել մանրամասն անդրադարձել եք իմ գործընկերներին տված հարցազրույցում, դրա համար այս անգամ կարճ, բայց նոր զարգացումը հետ է նա, որ պարզվեց անգամ հանրային խորհրդի անդամը կարող է ընդ որում մահացած արդեն մարդու հասցեին ինչ որ նշավակող գրառումներ անել եւ ընդհանրապես այս պատմության ամեն դրվագը նաեւ են, թե հարազատները ինչպես էին վերաբերում եւ մահացած կնոջը եւ այս պահին հազիվ մահվան ճիրաններից փրկված երեխային բավական տխուր հետևությունների տեղի կետ։ Գյումրիի դեպքը ողբերգական դեպք է եւ որ ողբերգական հետևանքի է հանգեցրել կնոջ մահվան երեխայից էցի եւ հիմա էլ տեսեք երեխան նույնիսկ խնամքի հարցում, խնամակալության հարցում պրոբլեմներ կան։ Ես այս հարցում իհարկե կապի մեջ եմ, խոսել եմ հենց սկզում Շիրակի մարզպետի հետ եւ այլն, մենք էլ ենք հետևում process-ին, բայց դա ցույց տվեց եւս մեկ անգամ, որ մենք այստեղ ունենք հսկայական ծավալի աշխատանք անելու կարծրատիպերից սկսած այս ոլորտում կանխարգելման մեխանիզմների պակասից սկսած, ոչ ճիշտ ընկալումներից սկսած, որ պետության տարիներով կուտակված, անադեկվատ, անարդյունավետ արձագանքի պատճառով այսինքն մեր խնդիրները կուտակվել են, հիմա տեսեք ինչ հետևանքներ են հանգեցնում։ Գիտեք, կարևոր են մեր ընտանեկան արժեքների պաշտպանությունը, ես դա ինքս բարձր եմ գնահատում, ընտանիքը լավագույն միջավայրն է երեխայի ապրելու, մեծանալու, դաստիարակության, մարդու երջանկությունը գտնելու, բայց այդ բռնությունը, ծեծը ինչ կապ ունի մեր ընտանեկան արժեքների հետ, ավանդական արժեքների հետ եւ այլն, դա ոչ մի առնչություն չունի նման ձևակերպումների հետ։ Մենք պետք է հստակ ընդգծենք, նկատի ունենք, կինը ինքնուրույն իրավունքներ, իրավատեր մարդ է, երեխան իրավատեր մարդ է, պետք է հարգանքով մոտենալ մեզ, կապ չունի ոչ մի հանգամանք, անձնական կյանքի հարցեր օգտագործելով, դիսկուրսը շեղելով տարբեր ուղղություններով եւ այլն, մենք ոչինչ չենք հասնի։ Եվ բոլոր յուրաքանչյուր գործերով պետք է արդյունավետ քննություն իրականացնենք։ Այդ կարծատիպերը կան նաև պետական մարմիններում, դա լուրջ խնդրեմ է։ Եվ ոչ միայն սովորական քաղաքացիների մոտ, պետական ապարատում էլ կան այդ ոչ ճիշտ պատկերացումները, որ հանգեցնում են նման ի վերջո անարդյունավետ արձագանքի։ Շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Հիշեցնենք, որ երկրի հարցի տաղավարում հյուրընկալել էինք Հայաստանի մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանին, զրույցը վարեց Աննա Իսրայելյանը։